Բա այսօր ինչ խոսում են, ասում են՝ բա Ղարաբաղը, բա Արցախը, բա Ղարաբաղը, բա Արցախը։ Ասում են՝ հող ենք կորցրել։ Այդ հողը ինչո՞վ ա մերը եղել։ Ինչով, մի հատ բացատրեք, ինչով, այնտեղ դպրոց են կառուցել, մանկապարտեզ են կառուցել, գործարան են կառուցել, ապրել ենք այնտեղ, բնակավայր, ինչով ա մերը եղել։ Մերը չի եղել, որ ասում են Ղարաբաղը մերն էր, այլևս մեր չի, սուտ ա դա։ Իրականությունն էն ա, որ Հայաստանը մերը չէր, հիմա մերն ա։ Սուտ ա, ոնց թե Հայաստանը մերը չէր։ Բա առաջ ումն էր, վարձով էինք ապրում մեր սեփական երկրում։ Հայաստանը միշտ էլ մերն է եղել, ուղղակի ոմանք հիմա նոր քարտեզ են բացել։ Փաշինյան, ձեր գործընկեր ցեղասպան Ալիևը Ղազանչեցոցը, բազմաթիվ հայկական եկեղեցիներ վանդալիզմի ենթարկեց։ Եթե Արցախը մերը չէր, քո որդին ինչու էր այնտեղ ծառայում, Շուշիում ինչու էիք պարում ու Արցախը Հայաստան է և վերջ հայտարարում։ Այդքան զոհեր ինչի՞ համար տվեցինք։ 2018 թվականին ինչու էիք ասում, որ Արցախի ինքնորոշման իրավունքը անքակտելի է։ 120 հազար արցախահայ էթնիկ զտման ենթարկվեց։ Բա ովքե՞ր էին այնտեղ ապրում տասնամյակներով։ Զբոսաշրջիկնե՞ր։ Սուտը հազար անգամ կրկնելուց պատմությունը չի փոխվում։